Ասուխիս պասուխի դա դավա արջեմնեբիս տարիղզէ, սախլխող դամցվելիս նիյուն լոմջարիաս մոծոդեբաս, արջեմնեբիս տարիղիս կադադեբաս անդակավ շիրեբիտ, կապիո ուարիտ ուպասուխես մարդվել պարդիաշի։ Կարդուլիոցնեբիս պոլիցապջոս Արջևնեբամդի երդի տույթ ադրի արջևնեբիս գադադեպիս մոտխոնապ իրդապեր նիշնավս պոլիտիկուր կապիտուլացիաս ռամդեին ծարունդա իսպեկուլիրոն թիտքոստա մատ մոսախլովիս ժամթելովա այնտերեսեպս Մե կարգատ ուծրով նինոլ ումջար ես դարմի դամաս դավաբրալորով իս գարի սպիկերի աղմուջ տանաց մոզրավովիս համշնտխովայիս դա սաղակաշուլիս դավալիպիս եմ սուլեպելի, մագրամ ռոգործ մինիմում իս շեստոմմաշիաշեխ Կավորես է բուլի էպիտ վիտարեպիս գատվալիսին էպիտ, կարդուլի պոլիտիկիս օպոսիցիոների ակտորեպի, արջևնեբիս ռամդենի մեկ վերիտ կադադեպիս սակիտխսեք, կոսունտացի էպս աղզել էբեն։ Արջևնեբիսի մոնացել է Իսենի պրոպագանդիստուլած սավուբրով են, որոմ օպոզիցիաս դահամարցխեմ են, ուզոտուսած են, արձետի սիտուար ոգոր դահամարցխեմ են պանդեմի են։ Աչերվի գադայիդերությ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  Սաղարելի իկնեբ, արջևնեբ իս գադադեպա, իկնեբա խելի սուպլավիստուս, նեբիս մեր կյողանաշի սաց արունդայի խոսես, ես դողտեմ ուդես, ամգորի սակիտիս գաղացխատա ձալեն կոմպետենտուրի կամատիս դա դիսկուսի շեմդեք, ես արարե մարդիվի սակիտխի Արա մինիշնեբեպիտ ռոգորս գուշինտքիտրոմ, բիկրոպտրոմ մետիտ գանկացրեպա ասաչիրով, կոյխանաչի ռեգուլացի էվիս, արա մետ գամոդիտ դա գիտխարիտ, իրվելի, կասանկացրեպելի է թու արա ռեգուլացի էվի, կոյխանաշի ռոմ գադացեմիս Հոպիլի պրեմիերիս գիորգի գախարյաս պարտիաշի ախալ պոլիտիկու ռիալոբազ են ագլեբացա ուբրոբ են։ Պարտիա սակարտվելոս տույս կանցխադեպիտ, մատ ծայվրեպս է խելի սուպլեպա շանտաշ ստադա զեծոլա սախործի էլեպս։ Հացուպրով մետատ իզրդեպա զեծոլա գունդիս ծայուրեպս է, խարդամ ճերեպս է, կանդիդատեպս է, միտուպրով մետատ իզրդեպա սուրվիլի բրձոլիս չեն իմ խրիդանդա։ Մարդոլի պարտիս ինա աղմնեկումբիս մի ու խետաբատ, օպոզիցիա էպիդեմիոլոգեպիսկան կասագ է պասուղ սիտխովս, արիստուարը սարպտխի շեմցոլի մոգալակ է բիստույս կենչ